21 թվականին, չեմ խոսում մեր դիմումից, մեր բողոքից, որ եւս սահմանադրական դատան մուտք էր արվել եւ հասանելի է հրապարակային, Հայաստան դաշինքը բողոք էր ներկայացրել 2021 թվականի ընտրությունների արդյունքները բողոքարկելով սահմանադրական դատարանում, հիմնավորված իրավական եւ փաստական անխոցելի դիմում է, որը ամբողջությամբ քարուքանդ է անում 2021 թվականի Նիկոլի կազմակերպած ընտրությունները լցոնումների, կուտակումների, մի քանի անգամ քվեարկելու, անհասկանալի անձնագրերի եւ այս որևէ բանին ոչ Նիկոլի դատախազությունը, ոչ Նիկոլի կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ոչ էլ վերջին արդյունքում սահմանադրական դատարանը իր որոշման մեջ չեն կարողացել հակափաստարկներ բերեն։ Վերջում մի տողով գրել են, որ էական ազդեցություն չէր կարող ունենալ։ Դա էլ պարզ է, չէ՞, ինչի, որտեվ 2 տարի առաջ սահմանադրական դատարան էր շրջափակվել, վնգստացողներին բերել լցրել էր այդտեղ, որ այս որոշումը ստանար։